Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի ընդունումից հետո Հայաստանում ակտիվացել են այս տեսակի դատական գործերը։ Այս ինստիտուտը համեմատաբար նոր է եւ շարունակում է զարգանալ։ Կիրառվող պրակտիկայի մասին քաղաքասարակության եւ փաստաբանների կարծիքներն են ներկայացված Օֆելիա Արսենյանի պատրաստած ռեպորտաժում։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման համակարգի լավարկումը օրակարգային հարց է դարձել Հայաստանի Հանրապետությունում։ Այն ներառված է 2023-ից 2026 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության մեջ։ Ներկայումս մեր կազմակերպությունը Իրավաբանների հայկական ասոցիացիան, Հայաստանի ԿՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիան, Արդարադատության նախարարության հետ միասին կազմակերպեցինք մի փորձագիտական քննարկում, որտեղ հրավիրեցինք կողմեր գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հարցերով վարչության դատախազներին, Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի նախագահին եւ փաստաբաններին, ովքեր զբաղվում են այդ դատական գործերով, մեր կազմակերպության փորձագետները, Արդարադատության նախարարության ներկայացուցիչները, փոխնախարար Գևորգ Քոչարյանի գլխավորությամբ փորձագետներ եւ շատ այսպես արդյունավետ քննարկումներ ունեցանք, որտեղ վերհանեցինք այն հարցերը, որոնք ուղենշված էին Վենետիկի հանձնաժողովի կարծիքում եւ Սահմանադրական դատարանի որոշման մեջ։ Հիմնականում դրանք վերաբերվում էին վաղեմության ժամկետների կիրառման հարցերին, այսինքն օրենքի ընդունումից հետո, օրենքի ընդունումից առաջ այդ ժամկետներին, այն ապացույցներին, որոնք հասանելի չեն եւ չեն կարող ներկայացվել պատասխանողների կողմից։ Որպես խնդիր վեր են հանվել նաեւ ապացույցների հավաքման պետական մարմնի, գլխավոր դատախազության պարտականությունը, մասնավոր եւ հանրային շահի համակշռման անհրաժեշտությունը։ Տվյալ դեպքում օրինակ բարեխիղճ ձեռքբերողները, երբ որ ունեն գույքային հայցեր եւ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հայցերի դեպքում ում է տրվելու առաջնահերթությունը եւ այսպեսի մի շարք հարցեր, որոնք վեր են հանվել ներկայումս դատական պրակտիկայի ընթացքում եւ անհրաժեշտ է այդ ամբողջ հարցերը, խնդիրները հավաքել եւ դրանց հիման վրա նաեւ իրականացնել այս օրենքի բարեփոխումները։ Իհարկե մեր ասոցիացիան արդեն նախնական այդ ամբողջը հավաքել եւ ներկայացրել է ոլորտի պատասխանատուին Արդարադատության նախարարությանը, բայց ներկայումս նույնպես մենք լրացուցիչ ուսումնասիրություններ ենք իրականացնում, այդ խնդիրները վեր ենք հանում, որպեսզի օրենքը որքան հնարավոր է ավելի քիչ խոցելի լինի։ Հայաստանում ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ինստիտուտը համեմատաբար նոր է եւ շարունակում է զարգանալ։ Համակարգում դեռևս կան իրավական բացեր եւ անհստակություններ, որոնք խոչընդոտում են դրա արդյունավետ կիրառմանը պրակտիկայում։ Այն որոշակի առումով կայացած ինստիտուտ է զուտային առումով, որ անցել է սահմանադրական վերահսկողության փուլը, սակայն ներկայումս եւս կան որոշակի հիմնական բացեր հենց այն առումով, որ նորմերի կանխատեսելիության եւ հստակության առումով, որոնք են այդ հիմնական բացերը, նախ ժամանակային լայն շրջանակն է, վերադարձության լայն շրջանակը, մասնավորապես պետությունը կարող է մինչև 1991 թվական ուսումնասիրություն իրականացնել եւ այդ ուսումնասիրման արդյունքում պատասխանող կողմի համար որոշակի բարդություններ առաջանում զուտ փաստաթղթեր հայտնաբերելու եւ փաստաթղթեր ներկայացնելու, որպեսզի հիմնավորեն իրենց գույքի օրինական լինելը։ Երկրորդ խնդիրն այն է, որ օրենքով հստակ ամրագրված չէ թե ապացուցման շեմը, այսինքն օրենքը հստակ չի նախատեսում, թե ինչ ապացույցների հիման վրա, ինչ ապացույցներն են բավարար անձի գույքը օրինական կամ ոչ օրինական դիտելու համար։ Այդ դեպքում բազմաթիվ խնդիրներ են առաջանում տարբեր դատարանների մոտ ներքին շեմերի առումով, այսինքն ապացուցման ներքին շեմը որքան պետք է լինի, այսինքն առնվազն ինչ փուլով պետք է բավարարվի, որ համարենք այս գույքը ապօրինի է։ Որպես խնդիր Մարտիրոսյանը նշում է նաև փոխկապակցված անձանց չափազանց լայն շրջանակի ընդգրկումը։ Նրա խոսքով անձինք հաճախ ստիպված են լինում հիմնավորել գույքի օրինականությունը այն պատճառով, որ փոխկապակցված են որևէ պաշտոնյայի կամ այլ հանցանքին առնչություն ունեցող անձի հետ։ Հայաստանում բաց է մնում նաև ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձումից հետո դրանց տնօրինման հարցը։ Շատ կարևոր է, որ մեր կազմակերպությունը եւ կոալիցիան մասնակցեց Դոհայում վերջերս տեղի ունեցած կոռուպցիայի դեմ կոնվենցիայի մասնակից պետությունների 11-րդ համաժողովին, որի շրջանակներում տարբեր թեմատիկ քննարկումներ
տեղի ունեցան եւ նաեւ քննարկումներ կոռուպցիան եւ մարդու իրավունքները։ Կոնկրետ այստեղ շատ կարեւոր է այդ կառուցակարգերը, երբ որ ստեղծվեն, այդ բռնագանձման գույքի տնօրինման օգտագործման նպատակը։ Այսինքն ինչ նպատակներով է այդ գույքը օգտագործվելու։ Կոնֆերանսի ընթացքում այդ քննարկումների ժամանակ կարմիր թելի նման անցնում էր հետևյալը, որ առաջին հերթին նաև պետք է բավարարվեն կոռուպցիայի զոհերի պատճառված վնասները կոռուպցիայի հետևանքով, կոռուպցիայի զոհերը պետք է հատուցում ստանան։ Մասնագիտական հանրույթն առաջարկում է առաջնորդվել միջազգային լավագույն փորձով եւ բռնագանձված ապօրինի գույքը գողացված ակտիվները վերադարձնել կոռուպցիայի զոհերի սերունդներին։ Կարևորվում է հատկապես սոցիալական փոխհատուցումը։ Սոցիալական հիմնադրամներ ստեղծելու, կրթական հիմնադրամներ ստեղծելու, եթե կոռուպցիայի զոհը չի ստացել լավ կրթություն, ուրեմն նրա երեխաները, նրա թոռները պետք է այդ կրթությունը ստանան, դրա համար պետք է այդպիսի հիմնադրամներ ստեղծվեն, առողջապահական հիմնադրամներ եւ դրանց միջոցով իրականացվեն այդ սոցիալական, կրթական նշանակության նպատակները։ Մյուս նպատակային խումբը դա ուժեղացնել պետությունը, որտեղ ինքը թույլ է եղել, որտեղ կոռուպցիան ճեղքել է, չգիտեմ, դա արդարադատության համակարգն է, դա արդարադատության համակարգին նպաստող համակարգերն է, երկրի պաշտպանողականության համակարգն է։ Սահմանադրական դատարանի 1776 որոշումը զգալի ազդեցություն ունեցավ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարույթների վրա։ Որոշմամբ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը հակասահմանադրական չճանաչվեց, բայց տրվեցին պարտադիր սահմանադրական մեկնաբանություններ։ Սահմանվեց պաշտոնատար անձանց ժամանակային սահմանափակումը։ Տեսեք օրենքի 5-րդ հոդվածի առաջին մասի 5 եւ 6-րդ կետերով եւ 24-րդ հոդվածի առաջին մասով բռնագանձման տրամաբանության մեջ Սահմանադրական դատարանը շեշտեց, որ բռնագանձման ենթակա կարող է լինել միայն այն գույքը, որը անձը ձեռք է բերել պաշտոնավորումը ստանձնելուց հետո։ Միաժամանակ Սահմանադրական դատարանը չբացառեց, որ կարող է նաև պաշտոնավորումից առաջ ձեռք բերած գույքը հանդիսանալ ուսումնասիրման առարկա, բայց միևնույն ժամանակ նշեց, որ դա բռնագանձման ենթակա չի կարող լինել, քանի որ դուրս է հանրային ծառայության ոլորտում կոռուպցիայի դեմ պայքարի նպատակներից։ Ինչ տվեց այս ամենը, որ հայցերի թիրախը ավելի նեղացավ եւ գույքի բռնագանձում պաշտոնատար անձանց հետ կապված կարելի է իրականացնել միայն պաշտոնավորումը ստանձնելուց հետո, այսինքն դրանից առաջվա գույքերի նկատմամբ որևէ պահանջ չի կարող ներկայացվել։ Երկրորդ կետը դա այն էր, որ Սահմանադրական դատարանը սահմանեց հանցանքի հետ կապի պարտադիր պահանջ։ Այսինքն, եթե նախկինում միջև Սահմանադրական դատարանի նշված որոշումը հնարավոր էր եկամուտ ծախս անհամապատասխանության ցուցադրումը, ներկայումս դա բավարար չէ, այլ պետք է հիմնավորվի նաև եկամուտ ծախս անհամապատասխան որևէ հանցանքի կատարման հետ, այսինքն պետք է պատճառահետևանքային կապը ցույց տալ հանցանքի եւ հնարավոր գեներացված օգուտի միջև։ Մասնագիտական հանրությունը կարևորում է նաև գույքի վրա արգելանք դնելու պահից սկսած դրա պատշաճ վերահսկողությունը, մինչև այն պահը, երբ այն կամրակցվի պետությանը։ Շատ կարևոր է, որպեսզի խմբավորենք ակտիվները։ Կարելի է այսպես պայմանական 4 խմբի բաժանել ակտիվները, դա անշարժ գույքն է, հող, չգիտեմ, տարբեր բնակարաններ, տներ, առանձնատներ, շենքեր եւ այլն։ Երկրորդը շարժական գույքն է, երրորդը դա ընկերություններն են, ընկերության բաժնետոմսերը, բաժնեմասերը եւ այլն, եւ երրորդը դա ֆինանսական ակտիվներն են, չգիտեմ, ավանները, բանկային հաշիվներում գումարները եւ կրիպտո ակտիվները եւ այլն եւ այլն։ Հիմա ըստ այս տեսակների էլ պետք է որոշվի, թե դրանցից որը ինչպես պետք է տնօրինվի ու օգտագործվի։ Պրակտիկայում հիմնականում երկու ձևով է լինում։ Մեկ այդ ամբողջ ակտիվները վաճառվում են ու փողը փոխանցվում է այդ հատուկ նպատակների օգտագործման, կա նաև պրակտիկա, օրինակ Իտալիայում, որ այդ գույքն են նաև տալիս որոշակի ժամկետով 15-25 տարի
կամ անժամկետ օգտագործման։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերում ապացուցման ստանդարտների եւ բեռի հարցը կարեւորագույն է։ Սակայն սեփականության իրավունքի պաշտպանության եւ հակակառուցության քաղաքականության միջև ինչպիսի հավասարակշռություն է տիրում։ Արդյոք գործող իրավակարգավորումները բավարար երաշխիքներ են տալիս պատասխանողների իրավունքների պաշտպանության համար։ Ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը որպես այդպեսին գտնվում է երկու հիմնարար արժեքների խաչմերուկում, որոնք են դրանք. առաջինը սահմանադրությամբ եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով պաշտպանված սեփականության իրավունքն է, եւ երկրորդ հանրային շահը ուղղված կոռուպցիայի դեմ պայքարի, համակարգային հանցավորության եւ ապօրինի հարստացման դեմ։ Ըստ գործող օրենքի ապահովման բեռի բաշխումը կատարվում է հետևյալ տրամաբանությամբ. Առաջին, դատախազությունը հիմնավորումներ է ներկայացնում գույքի եւ անձի օրինական եկամուտների միջև անհամապատասխանության վերաբերյալ եւ ցույց է տալի գույքի հնարավոր կապը ապօրինի ծագման հետ։ Դրանից հետո որոշակի առումով ապոստերի պարտականությունը դրվում է պատասխանող կողմի վրա հիմնավորելու այդ գույքի օրինական լինելը։ Այս կոնցեպտը ինքնին անթույլատրելի չէ, սակայն ապացույցի բեռի շրջումը պետք է որոշակի չափանիշներ ունենա եւ դա թույլատրել է որոշակի հանգամանքների պարտադիր առկայության դեպքում։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ինստիտուտում կարևորվում է հատկապես թափանցիկությունը եւ հաշվետվողականությունը։ Որպեսզի թափանցիկ եւ հաշվետու լինի, շատ կարեւոր է, որպեսզի մասնագիտական, քաղաքացիական հասարակության կազմակերպությունները մասն կազմեն այդ ամբողջ գործընթացի, այսինքն ներգրաված լինեն եւ կառավարման գործընթացին տվյալ մարմիններում, վատագույն դեպքում ներգրաված լինեն այդ մարմինների վերահսկողական բլոկում եւ իրականացնեն վերահսկողություն։ Յուրաքանչյուր օրենքի կիրառություն պրակտիկայում առաջացնում է որոշակի խնդիրներ։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով որպես հիմնական խնդիր նշվում են վաղեմության ժամկետների պատճառահետևանքային կապի ապացուցման չափանիշների եւ քրեական վարույթի հետ հարաբերակցությունը։ Պետք է օրենքով հստակ սահմանվի ինչ-որ ժամանակահատված, օրինակ 10 կամ 15 տարի հայցի ներկայացման պահից սկսած կարող է ուսումնասիրություն իրականացվել։ Սա կարող է բերել նրան, որ հստակ կարող են տարանջատվել նաև անձինք ինչ իրավունք պարտականություն ունեն, ինչ փաստաթղթեր կարող են ներկայացնել, որովհետև 25 տարվա վաղեմության փաստաթղթերը շատ դեպքերում ըստ փաստաթղթաշրջանառության մասին օրենքի չեն պահպանվում, դրա համար անձինք չեն կարողանում դա ներկայացնել։ Սա կօգնի հստակ ձեռք բերել ուղղություններ, որ անձինք իմանան ինչից են պաշտպանվում, այսինքն անորոշ հատվածը դա կվերացնի։ Երկրորդը ապացույցի ստանդարտի հստակ ամրագրումն է օրենքում։ Իմ կարծիքով հետևյալ ձևակերպումը կարող է նաև որոշակի առումով օգուտ տալ, մասնավորապես քաղաքացիական դատավարության հատուկ հոդվածում կամ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքում հստակ սահմանել հետևյալը. գույքի ապօրինի ծագումը հաստատված է համարվում, եթե ապացույցների ամբողջությունից բխում է, որ դրա օրինական ծագումը ավելի քիչ հավանական է, քան ապօրինի ծագումը։ Սա իմ կարծիքով լրացուցիչ երաշխիք կհանդիսանա հետագա գործերի համար։ Եվ երրորդ, ինչպես նշեցի, այս ժամանակահատվածն է, որ պատասխանողի վրա դրվում են պարտականություններ այնպիսի փաստաթղթեր ներկայացնելու, որը չի կարող լինել զուտ օրենքի իմաստով ժամանակահատվածի առումով պահպանված չլինելու։ Դա համար կարելի է օրենքում նաև ամրագրել կամ դատարանները պարտավոր են նաև հաշվի առնել այն, որ փաստաթղթերի պահպանման օբյեկտիվ ժամկետներ կան, արխիվները ոչ մատչելի են եւ պետության կողմից տեղեկատվության անհամաչափ առավելությունը, այսինքն պետությունը անհամաչափ ավելի շատ մեծ առավելություն ունի, քան սովորական անձը, որ կարող է փաստաթղթեր հայտնաբերել։ Բաց է մնում նաև ապօրինի ծագում ունեցող գույքի օտարման հարցը։ Վերահսկողական մի շարք բացեր այս առումով եւս քննարկման առարկա են դառնում։ Մենք Հայաստանում ունեցել ենք դեպք հայտնի պաշտոնատար անձի, որ գույքը 1 օրով արգելանքից հանել են եւ գույքը վաճառել է, ու դա շատ լուրջ խնդիր է, որպեսզի այդ ամբողջ նաև արգելանքի տակ ընկած ժամանակահատվածում վերահսկողություն իրականացվի քաղաքացիական հասարակության մասնագիտացված կազմակերպությունների կողմից, գնահատման գործընթացին մասնակցություն լինի, որովհետև շատ կարևոր է նաև գույքի գնահատման, դրա արժեքի պիտանելիության որոշման խնդիրները, որ մասնակցի, ինչպես նաև այդ տնօրինման օգտագործման այդ ամբողջ գործընթացին։ Այստեղ շատ կարևոր է նաև որ նշել, որ կան որոշակի գույք, այսպես ասած, որոնց պիտանելիության ժամկետները կարճ է, օրինակ տեղեկատվական տեխնոլոգիաները,
որոնք շատ արագ հնանում են ու կարող է իրենց արժեքը կորցնեն։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումների համաձայն ապացույցի բեռի շրջումը կարող է կատարվել այն դեպքում, երբ պետությունը ներկայացնում է ծանրակշիռ հիմնավորում, երբ պատասխանողի վրա չի դրվում անհնարին ապացուցելու պարտականություն։ Հաջորդ գործոնը, ինչպես նշեցի, ժամանակի գործոնն է։ Շատ դեպքերում անձանցից պահանջվում է 20-ից 30 տարվա վաղեմության փաստաթղթեր, որը օբյեկտիվ իրականության մեջ անձը չի կարող հայտնաբերել եւ ներկայացնել պատկան մարմնին։ Իմ կարծիքով ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը ինքնին լավ օրենք է, սակայն այն պետք է ծառայի իրական նպատակներին եւ չպետք է դառնա գործիք պետության ձեռքը, որպեսզի անձանց այս հարցերում նաեւ որոշակի առումով նեղություն տրվի։ Համակարգի վերաբերյալ մասնագիտացված հասարակական կազմակերպությունները հաճախ են իրականացնում քննարկումներ, վեր են հանում խնդիրներ։ Բարձրաձայնված հարցերը եւ առաջարկությունները հավաքագրում եւ արդարադատության նախարարությանն է ներկայացնում Իրավաբանների հայկական ասոցիացիան։ Փորձագիտական, մասնագիտական համայնքի նպատակը մեկն է՝ ունենալ կատարելագործված ինստիտուտ, որը առավելագույնս կկարգավորի ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձումը։